խոսքը փոխանցում եմ 44 օրյա պատերազմի հերոս Վաճագան Մանուկյանի հորը Խաչիկ Մանուկյանին։ Լավ ջույն, սիրելի հայեր, մոլորակով մեկ սպրված հայություն, բոլոր նրանք, ովքեր իրենց ազգային նկարագիրը պահել են որպես հայ, վստահաբար գիտեն, որ այսօր մեր նորագույն պատմության ամենալուսավոր օրերից մեկն է, Արցախի անկախության օրը։ Ցավոք, մենք մեծ ցնծությամբ չենք տոնում այսօր այլևս, որովհետև մեզանում հայտնված մահաբեր խորշակները կարողացան ավիրել ամեն բան, ամեն տոն, այդ մահաբերները ստով, կեղծիքով, շարլատանությամբ եկան և խեղեցին մեր խաղաղ ընթացքը, մեր հաղթական ընթացքը, այդ պարտության սիմվոլները, որոնք հաղթական ոչինչ իրենց մեջ չեն կրում և չեն կրել, եկան և ապականեցին ամեն լուսավոր բան, հիշեք այդ սրպապիտցների մուտքը, հազարավորների առաջ ասացին, սա հերոս Աբաջյանի պապն է, և ելույթ է ունենում մի տարեստ քպեական ոգով սրիկը, որը ոչ մի կապ չունի հերոսի հետ։ Եվ ընդհանրապես Աբաջյանին դրանք ինչի են հիշում։ Աբաջյանը են հերոսներ, ով ասում էր, ով էս հողը հանձնի նրա մերը։ Հիմա դրան հիշել է գործեզ ինչ անի։ Սնանք եկան ևեթ ստով, կեղծիքով կերտեցին ստի կայսրությունը, ստեղծեցին սևեր և սպիտակներ, բաժանումներ, որպիսի խարխապենք այդ խավարի մեջ, իրենք ոչ սև, ոչ էլ սպիտակ գույնն են, իրենք դժգույնն են, և քանի դեռ մենք այդ դժգույններին դուրս չենք արել, քանի դեռ նրանք բազմած են հայոց իշխանական աթոռներին, որևէ հաղթանակ, որևէ հաջողություն երբեք չեք ունենալու։ Այդ կլոնը հետում պարում ա սրա նրա են թշնամիների առաջ, և ծնանք էլ կարծում են իրենք հաղթական մեկն են։ Են ողորմելին, որը հայոց բանակի առաջ պարտվել է, որովհետև տարածքները հանձնվեցին պատերազմից հետո, սիրելի ժողովուրդ, հայ զինվորի քաջաբար պահած տարածքները, այս դուխով տերյապկեքը հանձնեցին պատերազմից հետո, քաղաքական խայտառակ պարտությունը վերագրեցին մեր հաղթական զինվորին։ Գիտեք, զարմանալի չէ, որ սրանք հայտարարեցին, արեք են 120,000-ը տանք, հլա թիվը լսեք է, մի հոգիչի, երկու հոգիչի, են 120,000-ը տանք, ես պրկենք, սուտ, տեղց, ենի եսի հետո ոչ ինչ ասնենք, ես իրս մի կյանք կեհերիքի լապեն, հետո ոնչև թուրքերը սրանց վերին Երուսաղեմ կողարկեն, չնայած դրանք կտեղ չեն գնալու։ Ուրեմն, հլատեցեք ինչ է ստացում, բայց ես շատ լավ առաջարկ ունեմ, սիրելի ժողովուրդ, կարծում եմ կհամաձայնեք, ասում եմ եմ եկեք այդ ԿՊ-իչներին տանք, Արցախն ու Հայաստանը պահենք։ Եվ ինչքան շուտ ենք, այնքան մենք հաջողություններ շուտ ենք ունենալու։ Սիրելիներս, ես 44 օրյա պատերազմից անմիջապես հետո հայտարարեցի, որ Արցախում աշխարը իր խիղճը մորթեց, իր խիղճը աշխարը մորթեց, այն երկրները, որոնք հետամուտ էին դեմոկրատական արժեքներին, ժողովրդավարությանը, մեր հայրենակիցներին զրկեցին ինքնորոշման իրավունքից։ Եվ հետո, որ խոսում էին ինչ-որ տարածքային ամբողջականությունից, շատ ծածկացելի էր թվում, այդ ինչպես է քոչվորը գալիս և տեր է կանգնում բնիկների տարածքներին, մեր տարածքներին, այդ տարածքային ամբողջականությունը հիմա եք հիշում, բայց մուշը, վանը, արդահանը, կարսը, այդ չեք հիշում արա, այդ աչառունները ժամանակին հիշում եմ, Վիլյամ Շեքսպիրը 15-րդ դարում հնչեցրել էր մի խոսք, ոսկին տար արշևիցդ և ճանապարհները բաց են քո առաջ, և սրանք բոլորը կուրացել են այդ ոսկուց, այդ նյարդից, հասկանում եք մարդկային արժեքները չեն գործում այլևս։ Եվ ես ուզում եմ մեր սիրելի ժողովրդին ասել մի բան։ Ես գիտեմ, որ այս դժվար օրերը ստիպում է վրեժների հայացքները ուղել այս կամ այն գերտերությանը, որպես փրկության փարոս տեսնելով,
Հավատացնում եմ ձեզ ճանապարհը մեկն է։ Եթե այդ ճանապարհը բանաստեղծությամբ կասեմ, իմ պատմությունը անավարտ մնաց։ Ես ում պատմության կրողը եղա։ Նայեցի հեռվում իմ այրերը ծնկած մի ֆիդայի էր ու մի աբեղա։ Նրանք ուր հասան, ես ուր մնացի։ Ով է, ով սրայված ձերքն է պարզել ինձ, միթե մեկը կա մեզանից բացի, որ պիտի լինի անկեղծ կարեկից, միթե մեկը կա մեզանից բացի, որ մեր հաղթության շքերթն է ուզում, այդունս թափվեց, մենք ծայթակեցինք և հիմա ինչ ենք աշխարհից ուզում, երբ պիտի դառնանք, մեր հաղթությունները այնտեղ են քնած, գնանք մեր ձեռքով մեզ սրբագրենք։ Շնորհավոր տոնդ Արցախ, հիմա հայոց կաջերի ոգին հաղթականորեն թևածում է այս տարածքներում և շատ մոտ է լինել այն օրը, որ մենք հաղթություններից ենք խոսելու։ Եվ ես չեմ ուզենա, սիրելի հայեր, որ հիասթափություն ունենաք, եթե անգամ մենք որոշ սխալներ ցուցաբերեմ, ուզում եմ բոլորս միասին իրար ներսուկ լինելով մոտենանք միջև հաղթություն, կարողանանք Հայաստանը ազատագրել շարլատաններից, դավաճաններից, պարտության սիմվոլներից, դեպի հաղթություն։ Շնորհավոր տոնդ, սիրելի Արցախ։